Կմիացնեք, պարոն քաղաքապետ, Երևան քաղաքում թեքահարթակների կառուցման աշխատանքները ավարտված են, 12 վարչական շրջանների 286 հասցեներում կառուցվել է 551 թեքահարթակ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ընդհանուր առմամբ շատ կարևոր եւ մեծ աշխատանք է արվել, մի քանի դիտողություն այս ծրագրի վերաբերյալ։ Նախ շատ շնորհակալ եմ, որ ֆիքսվեց, որ պետքա լինի համակարգային, այսինքն չի կարող ուղղակի հատվածական մեկ-երկու տեղ թեքահարթակ անենք, ամբողջական լուծումներ են տրվել։ Բարձրաձայնեմ այն խնդիրները, որոնք որ ինքս նկատել եմ։ Տեղ-տեղ մենք թեքահարթակի տեսակները սխալ ենք ընտրել այն առումով, որ ընտրել ենք մի ուղղությամբ բարձրացող թեքահարթակը, երբ պետք է եղել երեք կողմից մոտեցումներով։ Հասկանալի է, չէ՞, ինչ եմ ասում։ Մի հատ երևի թե այս առումով պետք է ուշադրությունը մեր սևեռած պահենք խնդրի վրա եւ մեր քաղաքի ավելի ներառական եւ ավելի հասանելի դարձնելը հանրային վայրերի մեր առաջնահերթությունների շարքում է շարունակում մնալ, այսինքն միշտ տենց մոտավորապես աշխատանքը անելիս մի հատ տենց ինքնուրույն անվասայլակով կամ մանկասայլակով այդ հատվածով պատկերացնում ենք ոնց ենք անցնելու։ Եթե չի ստացվում անցնել, այդ ձևով չենք անում աշխատանքը, փոխում ենք։ Շնորհակալ եմ։